իրանք իրեք, հոգեին իրեք, կնգեր ու հեին, բայց քաղաքում սաղ գիտեն, որ իրանք իրար թշնամ էին, մարդ կար, դաշեն գիտեր, որ վապշե իրա չեն ճանաչում, հենց է ձև էշեին էին, թակարդի մեջ են գնում, իրականում է տաղջկեքը, պրովեսանալ աղջկեք են, իրանք իրեք հոգով է դույն գործի մեջ են, իրանց ասում են կեղտո տաղջկեք սպը, սեքս որ պորնեքների ընկերությունը, հը, հես սա մեր առաջի զովը, տիպի փորչի լակոտա երևում աշկիս հերը պատգամավորը, ես տիպի աղջկեք ինչ են է տաք կրում խոսքի նկարիչների կամ էլ քիմիկոսների տղեկը, իրանք աշխատում են մենակ ռուպնիով, կտում են ամենայն հարուստներին իրանց ամեն ինչ հող, սաղին կստիպեն որ չոքեն իրանց դեմը, դետեղ այս կարած դիմացի սրան ձերը, համար երկու, վերին աստիճանի քարտու, ոչ կայան է տակը տուննել հույսիս այն փողը կայում էտա, ինքնա որ պետքա, սրա հերը նախտ ինչ օրգանների պետքա, վերջը ծավ, գնացինք մեր աղջկեքը, ժամանակ չեն կորցնում, մի անգամից անցնում են գործի, մի հատ թեթև առիթ, մի հատ թեթև սեքսոտ հայաց, ու դու քիրապես, շոչի կարտ է ֆրաց, հլը մի հատ հաշիվը փակի, դակ մինիմում, 300 հազարի ծախսվի, հետո կետական մենա թանգանոց բուտիկներով, քաղաքում իշկան ցիֆրնոց շոր կառնելով, հերթով, ոսկեղենի խանութ ներնեք մտնում հետո, ենքանա քեզ համոզում ու կպրճվում, որ վերջ առնում ես էտ անտերավ չորսը, ու էցը սաղ մի օրում ես է արդեն ռեկորդա, քեզ արդեն տոշկել ենք, ով վրա հարցակում ակաղակի ամենասիրունակ գետ, կարաս հիմի պանից փողերը պատրաստես, որտեն ես մեկի վրա դու կանկրետիկը ծախսվես, ես մեկը չի սիրում Հայաստանի մեջ հանգստանալ, սրան դու պիտի տանես Եվրոպայով մանգաս, ու շեղի ուզում ես սեքս անես, մորացի դրա մասին մինչև հետը դու չպսակվես, կարող ա ճոգել ես ինչ-որ պուտանքի ես դու բռնեք, փողը տվի գործը տարիր ու հաջող ընկեր հիշի, դու մեծատառով ես գործում ես, որացել ես թե պայտակ շպոտվել ես ընգել, դու լրիկ ուրիշ հիմնարկ ես մտել, որի անուննա կեղտոր աղջիկ եք սպը, հողերը մեր ձեռնա, ձերսա, տները մեր ձուննա, ձերսա, մաշնեքը մեր մոտա,